Arne ne? Hangi? Herhalde kuağa kadar duruyor. Մոդեցումներունիկ կարելի ասել մեծամասն համընկնում է մեր աշխատանքը թե Շիրակի թե Շիրակ երկուսի համագործակցական թիմերի պրոցեսը մարզումային նույնն է շատ քիչ փոփոխություններ կան այս պրոցեսի մեջ կարելի ասել ընդհանուր առմամբ այո համընկնում է դա ամեն ինչը նախքան սարուկ պատրաստենք պլանավորենք ինչ ձևի դի մոդիկնան խաղին ինչ համակարգ կորտի խաղանք ստայդեմ արդեն պարամունքներին նույն ձևի մեր պարամունքներն այդպես կառուցենք, չգա վի հասնի վերջի օրը խաղի օրը նոր որոշենք, էլի, դա ամեն ինչ պարամունքների ընթացքով կմշակենք։ Մեր հազարագործներին ինչ ոչով խաղան իրանք են, ինչ համակարգով խաղան, դորից ելնելով մեր ձեռի տակ արդեն ֆուտբոլիստներից ելնելով որոշենք մենք ինչ համակարգով խաղանք, ինչի վրա շեշտը դիտենք, ինչ մարդավարությամբ խաղանք։ Մի օր երկու օր ուսումնասիրենք, էլի մի օր կտրամադրենք հազարագործի խաղը ուսումնասիրությանը, մյուս անգամ մեր խաղը վերլուծենք, մեր սխալները կնայենք, տեսնենք, փորձենք այդ ամեն ինչը շտկենք։ Տարվապես ինքը շատ տարօրինակ է էլի այդ պրոցեսը, պրոստը տղունց մոտ մի օր ցույց կտանք, էլի ներկայացնենք հարաբերակցությունը։ Ոչ մենք մարզիչներով երես նվիրճանալանդի կարող է դեպի մի օր, երկու օր, երեք օր կամ արդեն են թիմերի հետ, որոնց հետ հաղթենք, մոդավոր պատկերացում ունենք, արդեն հնարավոր շատ մանրուկների մաշտում ուշադրություն դարձնենք։ Պատանեկան թիմերից պետք է իրենց վրա շատ աշխատեն, մարզիչների տված հրամանները կատարեն։ Հիմնականում դա է և բնականաբար պետք է ունենան իրենց ներսից բնատուր տաղանդ և աշխատասիրություն, հիմնական գործոնները դրանք են կարծիքով։ Ընթացքում բացի տեխնիկա-տակտիկական աշխատանքներից կարելի նաև հոգեբանական աշխատանքներ։ Թիմը կարող է հոգեբանորեն բարձր մոտենալ ամբիլան։ Ցանկացած խաղի, թե տնային, թե դրսի խաղերի միայն ու միայն խաղանք ավտոմատի համար։ Աստղ ծանկ դրիճան, դավայ հանկ ծանկ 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 ծանկ